Ve Ve հապար հապար գերեների հարցը ադրբեջանի հոգևոր առաջնորդի հետ քննարկել է կամ պատրաստվում է քննարկել, քանի որ այսպես երկու երկրները Ռուսաստանի միջնորդությամբ կարծես գիծ են բռնել խաղաղության հաստատման եւ այս հարցը չի լուծվում, մենք տեսնում ենք, դուք մտադիր եք այդ հարցը բարձրացնել։ Մենք կարելի ջանքեր գործադրում ենք, որպեսզի կարողանանք նպաստել մեր գերեվարված զավակների վերադարձին։ Հնարավոր է դիմեք Ռոմի պապին։ Մենք ինքներս քննարկում ենք այդ հարցը եւ պատշաճ քայլերը ձեռնարկում։ Վեհապար, ինչպես կմեկնաբանեք գրաված տարածքներում հայ եկեղեցիների բացման ու նաեւ դրա հետ կապված իրողությանը։ Բնականաբար մենք դատապարտում ենք նման երևույթները խստագույնս եւ ջանքեր գործադրում ենք, որպեսզի նաեւ միջազգային համայնությունը եւս իր դատապարտության խոսքը ասի այդ երևույթների առնչությամբ։ Այս առումով մենք ուզենք մեր գնահատանքը արտահայտել Ռուսաստանի Դաշնության իշխանության, ինչպես եւ ռուս ուղղափառ եկեղեցու հոգևոր պետին, մեր հոգևոր եղբորը Կիրիլ Պատրիարքին, այն աջակցության, այն զորակցության համար, որով հնարավոր դարձավ, որպեսզի դադիվանքը այսօր շարունակի իր ծառայությունը, իր առաքելությունը։ Մենք պետականություն կորցնելու վտանգի առաջ կանգնած ենք, թե ոչ, վեհապար։ Աստված մի արաս է։ Այդ ռիսկեր տեսնում եք։ Ռիսկեր միշտ էլ կան։ Եվ մենք հավատում ենք, որ մեր ժողովրդի խոհեմ իմաստուն ընթացքով եւ հայրենանվեր ճանադիր աշխատանքով նման վտանգները կհաղթարտենք։